Արամ Վարդևանյանի ԱԺ-ից դուրս գալով թե ընդդիմադիր խմբակցությունը, թե ազգային ժողովը վստահաբար կորցնելու է։ Հայաստանում երբեք այսքան իշխանության հպատակ իրավական համակարգ չի եղել։ Ստացավ, ուզես չուզես, կալանքը պետք է տաս մակարդակի դատարաններ։ Իսկ դրամաբանական կապ կա մնացական Մարտիրոսյանի ու հակակոռուպցիոն դատարանի դատավորի միջև։ Սա նման է այն մարդասպանի քայլին, որ իր զոհի հուղարկավորության ժամանակ գնում է գերեզմանոց ցավակցելու։ Ողջույն։ Այսօր իր մանդատը վայր դրեց ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Արամ Վարդևանյանը։ Արամ Վարդևանյանը իմ ճանաչած լավագույն իրավաբաններից, սահմանադրագետներից մեկն է։ Կարծում եմ, որ համաձայն են բոլոր նրանք, ովքեր ճանաչում են Վարդևանյանին, հետևել են նրա գործունեությանը, լինի իշխանություն, ընդդիմություն, դատավոր, փաստաբան, թե նրան դիմաց քաղաքացի։ Միայն այն իր աշխատանքը, որով հնարավոր է եղել ազատություն տալ անհիմն կալանավորված անձանց, բավական է որպես իրավաբանի նրա դերը գնահատելու համար։ Որպես քաղաքական գործիչ Արամ Վարդևանյանի ԱԺ-ից դուրս գալով թե ընդդիմադիր խմբակցությունը, թե ազգային ժողովը վստահաբար կորցնելու է, բայց փաստաբանական համայնքը վերագտնելու է պայքարող տեսակի։ Չափազանցրած չեմ լինի, եթե ասեմ, որ այս օրերում մեր երկրին հմուտ ու բանիմաց իրավաբաններ են պետք այս խորտակվող դատաիրավական մթնոլորտում պայքարելու համար։ Պայքարբառը իզուր չեմ օգտագործում, որովհետև այսօր աշխատել փաստաբանության ոլորտում դա ևս պայքար է երկրի ու պետության ապագայի համար։ Այսօր Հայաստանում առավել խայտառակ արդարադատական համակարգ է, քան երբևէ ունեցել ենք անկախությունից ի վեր։ Հայաստանում երբեք այսքան իշխանության հպատակ իրավական համակարգ չի եղել։ Միայն ձայնագրությունները այդ մասին այնքան շատ են, ԲԴԽ նախագահի, ԱԱՑ տնօրենի, ՀԿՑ նախագահի եւ անգամ վարչապետի մասնակցությամբ։ Դա աբսուրդ էր թե այն օրերին, երբ լսեցինք, թե ինչպես են իրականացնում հեղափոխական արդարադատությունը, թե էլ ավելի այսօր, երբ ոչինչ չփոխվեց, գլուխներ չթռան, այդ մարդիկ նույն գործերին են, վստահաբար նույն կերպ այսօր են գործում։ Ու չնայած այդ ամենին, միևնույն է, պայքարող արդար ու բանիմաց իրավաբանների կարիքը օդ ու ջրի պես անհրաժեշտ է մեր երկրին։ Դրա համար եմ ասում, որ Արամ Վարդևանյանի մանդատից հրաժարվելը մի կողմից վատ է, մյուս կողմից լավ։ Անգամ անհրաժեշտ այս օրերում։ Մի տեսեք, ինչ է կատարվում։ Ողջ իրավաբանական համայնքը, հասարակական սեկտորը, քաղաքական դաշտը զարմանք է ապրում հակակոռուպցիոն դատարանում դատավոր մնացական Մարտիրոսյանի նշանակումից։ Սա մի մարդ է, որը ունեցել է իշխանության սրտի դատավորի համարում, որը հաստատել է այն բոլոր միջնորդությունները, որոնք բերել են դատախազությունը, քնչական մարմինները, կատարել է այնպիսի վճիռներ, որոնք կուզենար իշխանությունը, և դա մշտապես ակնհայտ է եղել։ Իհարկե հանուն արդարության նշենք, որ եթե Նիկոլ Փաշինյանը աշխատում է Հայաստանի վարչապետ, ուրեմն մնացական Մարտիրոսյանը լիուլի նույն տրամաբանությամբ կարող է աշխատել արդարադատության նախարար։ Այնպես չէ, թե այլ մարմիններում իրենց բարերով ասենք ուսապարկեր չեն։ Բայց հարցը այլ է նաև։ Նիկոլ Փաշինյանից ավելի շատ ոչ ոք չի քննադատել այդ մարդուն ու համարել, ուշադրություն, կոռուպցիոներ։ Պատկերացրեցիք, Նիկոլ ընդդիմադիր ժամանակ այդ դատավորին ինչ ասես չէր ասում, անգամ հայտարարում էր, որ կոռուպցիոներ է։ Հետո գալիս է իշխանության ու նրան ոչ միայն չեն ենթարկում պատասխանատվության, այլև առաջ խաղացում է ունենում։ Կրկնում եմ, Նիկոլ Փաշինյանը ինքը մինչև վարչապետ դառնալը այս մարդուն համարել է ամենակոռումպացված դատավոր։ Եթե դատական նիստեր լինում, Փաշինյանն ասում էր, այնտեղ նստած չէ մնացական Մարտիրոսյանը, նստած է Սերժ Սարգսյանը, իբր նկատի ուներ նրա ցուցումներով է վճիռներ տալիս։ Տրամաբանությունը հուշում է, որ Նիկոլը երբ եկել էր իշխանության, պետք է որ փաստեր բերեր, քննություն նախաձեռներ, գործեր բացեր ու բացահայտեր կոռումպացված դատավորներին, որ քաղաքական ճնշումներից զերծ պահեր դատարանները, ինչում տարիներ ի վեր մեղադրում էր նախկիններին։ Մենք այդպես էլ չիմացանք, նախկինում այդպես է եղել, թե ոչ, ոչ մի քննություն էլ չեղավ, բայց երևի թե նախաձեռնեց ու վստահաբար ստացավ,
ուզես չուզես, կալանքը պետք է տաս մակարդակի դատարաններ։ Ինձ հետաքրքրել չէ, թե ովքեր են հարցազրույց անցկացնող այդ 6 հոգին, որ հավանություն են տվել հայտնի Մացոյին, որովհետև Նիկոլ Փաշինյանի հայտնի ելույթի, հայտնի արտահայտությունից հետո, թե կա տենց մի դատավոր, որ իմ ասածը չանի։ Ցանկացած որոշում, ցանկացած դատական նիստ ես դիտարկում եմ Փաշինյանի հրամանի տրամաբանության մեջ։ Եղել են միայն բացառություններ, քիչ քանակի։ Ու երբ դու հակակոռուպցիոն դատանի դատավոր ես նշանակում մարդու, ում ինքդ բազմիցս մեղադրել ես կոռուպցիայի մեջ, պատվեր կատարելու մեջ, ու քո ժամանակ էլ ակնհայտ դարձրել բոլոր մեղադրանքներդ, ուրեմն արդեն դու հիմիկվանից ուրվագծում ես, թե ոնց ես պայքարելու կոռուպցիայի դեմ։ Ուսանավ թող իմանան բոլոր նրանք, նաև միջազգային գործընկերները, որոնք փողեր են տալիս Հայաստանում կոռուպցիայի վերացման նպատակով։ Այս պարագայում բնականաբար երկրի համար շատ ավելի օգտակար է ոչ թե ունենալ ազգային ժողովի պատգամավոր Արամ Վարդևանյան, այլ փաստաբան Արամ Վարդևանյան, որովհետև եթե ունենայինք այնպիսի խորհրդարանական իշխանություն, որտեղ մակարդակով, խղճով, տրամաբանությամբ, թեկուս հակառակ կարծիքով մարդիկ լինենք, ասենք, հա լավ, հենա բարձրաձայնում են, իշխանությունն էլ հասկանում է իր սխալները։ Այդ որ ասում ենք, դատական համակարգը քայքայված է, ազգային ժողովը կառավարության կցորդն է, կառավարությունը Նիկոլի կամակատարն է եւ ֆորմալ, ո՞նց ենք որոշում։ Ամեն ոլորտ որոշում ենք կադրերով։ Այս մարդը Արմեն Դանիելյաններով, մնացական Մարտիրոսյաններով դատական բարեփոխում է անում։ Դրա համար էլ դատական նիստի ժամանակ ամբաստանյալ է մահանում։ Դրա համար էլ բանտերում անընդհատ ինքնասպանություններ են տեղի ունենում։ Դրա համար էլ Պեմզաշենի դեպքերից հետո քաղաքացին ոչ թե սպասում է արդարադատության, այլ դիմում է Սամասուդի, գնում է ոչրագործի տունը վառելու։ Հայաստանում փաստաբանին կալանավորում են միայն այն բանի համար, որ իր լիազորությունից բխող միջնորդություն է ներկայացրել, փորձել է պաշտպանել իր պաշտպանյալին։ Վաղը կարող են ինձ կալանավորել լրատվությամբ զբաղվելու համար։ Ձեզ էլ, որ օրինակ այսօր գնացել եք խանութ եւ գնել եք իշտիկ հովտա, կամ նայում եք 5-րդ տալիք, որի ծննդյան օրն է այսօր, տրամաբանություն օրենք չկա, չէ՞, իսկ տրամաբանական կապ կա մնացական Մարտիրոսյանի ու հակակոռուպցիոն դատարանի դատավորի միջև։ Սա այն դատավորի տեսակն է, որը ոչ իշխանականին կալանավորում է համայնքապետի ընտրություններում հաղթելու համար։ Բայց ոստիկանին, որը հղի կնոջը սպանում է, չի կալանավորում, քանի որ Փաշինյանի Շարասյան ավտոն է քշել։ Սա այն նույն դատարանի տեսակն է, որ 2 տարի առաջ ասելիսում արտահայտություն անելու համար տալիս է կալանք, իսկ Գրզոյի եղբորը Երևանի կենտրոնում պիստոլետով մարդ խփելու համար ազատում է։ Հայաստանի իրավապահ համակարգի խայտառակ դեմքը, որ 3-րդ անգամ արդեն պատրվեց 3. Հայաստանի անկախության օրը Եռաբլուրում անմարդկային բռնությունների ենթարկվեցին 44-օրյա պատերազմի նահատակների հարազատները։ Այն աստիճանի այլանդակ գործելավոճ էր, որ անգամ ոստիկանությունը դա հասկացավ ու ծառայողական քննություն սկսեց, քնչական կոմիտեն գործ է քննում, բայց այդ բոլորը պարզվեց ձևական էր։ Պարզվում է, չեն կարողանում նույնականացնել այն ոստիկաններին, որոնք բռնություն են կիրառել, բայց նույն ոստիկանությունը նույնականացրել է 15 ծնողի ու իր հերթին դիմել է դատարան, որ որդու շիրիմը պաշտպանող ծնողներին դատ են։ Աբսուրդ է։ Այդ ոստիկաններին ոստիկանությունն է ուղարկել մարդկանց քաշքշելու, ծեծելու, բայց ոստիկանությունը հիմա ստացվում է չի կարողանում գտնել, թե ում է ուղարկել։ Այդ ծնողներին, որ քաշքշել են, հատ-հատ լավել հիշում ու նույնականացնում են։ Ոստիկանության քայլերը անմարդկային են։ Ինչ էին ասում զոհերի հարազատները, հիշենք։ Ասում էին, որ մեր երեխաները Եռաբլուրում պարկած են մեղավորը Նիկոլ Փաշինյանը, մենք թույլ չենք տալիս, որ նա գա մեր տղերքի շիրիմներին։ Մարդկայնորեն պարզ է, հարազատը ասում է, չեմ ուզում իմ վիշտը հարգես, դա իմ համար վիրավորանք է, բայց ոչ, եկավ զորով հարգելու, ծնողներին փռեցին ասֆալտին, ձերկ որդք կոտրեցին ուղիղ եթերում, ու հիմա ասում են, այդ սաղ հեչ, չենք էլ գտնում ոստիկաններին։ Ոստիկանների գործունեությունը անմարդկային է,
Որ տեսանկյունից ուզում ես վերցրու։ Անբարոյական քայլ է, երբ դու մարդկանց, այն էլ քեզ պաշտպան զինվորի ծնողին ծեցում ես, հետո նրան դատի ես տալիս։ Սա լրիվ համարժեք է Նիկոլի քայլին, որ մարդկանց տանում է մահվան, հետո գնում է գերեզմաններին չոքում։ Չեն թողնում, ծեցելով է չոքում։ Սա նման է այն մարդասպանի քայլին, որ իր զոհի հուղարկավորության ժամանակ գնում է գերեզմանոց ցավակցելու։ Ու իմացեք, ոստիկաններ, Վաղը Փաշինյանը ասելու է, ուր է, ցույց տվեք հրաման, որ ես եմ ոստիկաններին ցուցում տվել, հերթական անգամ թռնելու է տակից, մնալու եք դուք։ Կարճ ասած, սա Հայաստանի արդարադատության դեմքն է, սա Հայաստանի բարեփոխումների դեմքն է, և սա այն հեղափոխական փոփոխություններն են, որ կատարվել են մեր երկրում, հիմնահատակ քանդելով ինչ տեսել են։ Այս ամենի համար պատասխան տվողներ վաղ թե ուշ կլինեն, ու այս ամենի մասին պետք է թե խոսել, թե մասնագիտական գնահատականներ տալ, որ մի օր շանս լինի իրական փոփոխության։